Շատ տասնամյակներ առաջ Լիվերպուլում մի որբանոց կար, որի ճաղերի ճամերով մի երեխա էր նայում։ Լեգենդար Բիթլզի երկրպագուները լավ գիտեն, որ այդ փոքրիկը ինքը Ջոն Լենոնն էր, իսկ որբանոցի անունն էր Մորու Բացատ։ Տերթով Մաքահանա Անդրեասյանը իր նոր ժողովածուն անվանել է Մորու Բացատ որբանոցը, քանի որ գրքում աշխարհը դիտվում է իբրև մի մեծ որբանոց, և մարդու առջև խնդիր է դրված գտնելու իր ծնողին, Աստծուն։ Ջոն Լենոնին ես բերել եմ որպես օրինակ որբ մարդու։ Ինքը ստեղության որբ էր այս աշխարհում, ինքը մի կարգին հավատ չուներ Աստծու հանդեպ, և բնականաբար այդ ամեն ինչը, կասկածամտություն, անհավատությունը իրեն նետում էր ողբերգության գիրկը, և ինքը շատ դժվար էր ապրում տառապանքներով։ Բայց ինքը անկեղծ մարդ էր, ճշմարտություն փնտրող մարդ էր, և քարոզում էր սեր, ինքը հավատում էր, որ սերը աշխարհը կփրկի։ Քչերին է հայտնի, որ դարեր շարունակ կերպարվեստում տիրամոր հագուստը մորու գույնով է պատկերվել։ Ավանդության համաձայն, կյանքի վերջին տարիներին աստվածածինը հենց այդպիսի հանդերձ էր գրում։ Մորու Բացատ որբանոցը գրքում խորհրդաբանորեն պատկերվել է նաև մարդու և Սուրբ Աստվածամոր կապը, ով ըստ էության մայրն ու խնամողն է բոլոր որբերի։ Տեր Թովմայի բանաստեղությունները ինքնին ներսից շնչավորվում են որպես Աստծո պարգևած լույսի ընծաներ։ Թվում է, թե դրանք պարզ են ընկալման համար, բայց ներսում նաև ենթագիտակցական հոսքեր կան, նաև պատկերի կառուցման ոչ դյուրին ընկալման տեսակետից մեխանիզմներ կան։ Մորու Բացատ որբանոցը Տերթովմայի 6-րդ գիրքն է։ Քահանայական ծառայությանը զուգահեռ Տեր Հայրը նաև արվեստի լեզվով է հոգևոր սպասավորություն բերում իր ժողովրդին։ Նշան Աբասյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։